Պարոն Միրզոյան, հարցը գիտեք ինչում է, եթե դուք, օրինակ, սկզբից ադրբեջանական հիստերիային, իսկ հետո Նիկոլ Փաշինյանի անձնական հրահանգին տուրք չտայիք եւ չխոչընդոտեիք պատգամավորներին իրացնել իրենց պատգամավորական լիազորությունները, եւ մենք կարող ենք այդ դեպքում նայել փաստաթղթերը, որոնց շուրջ դուք բանակցում էիք։ Կնայենք 6-րդ վերսիան, դուք ինչ եք առաջարկել, իրանք ինչ են առաջարկել, 7-րդը, 8-րդը, 9-րդը, հիմա չգիտեմ որի-րդն է, 12-րդն է, եւ ստեղ արդեն կարող ենք ասենք, տեսեք, սա մեր առաջարկն է եղել, Ադրբեջանը համաձայնվել է, սա իրանց առաջարկն է եղել, Ադրբեջանի մենք չենք համաձայնվել։ Այդ դեպքում առարկայական կլիներ մեր խոսքը, բայց դուք մեզ այդ իրավունքից զրկել եք, զրկել եք, այսենց թղթու գրիչով նայելով, ես հասկանում եմ, որ 4-ը փոքր զիջում է, մի մեծ զիջումից քիչ է, թվաբանության մեջ չեմ մտնում։ Բայց հիմա նայենք, ասում եք, մենք Ադրբեջանին ուղարկել ենք առաջարկներ սահմանադրության եւ ապաշրջափակման վերաբերյալ, Ադրբեջանը անտեսել է։ Դուք Ադրբեջանին ուղարկել եք այլ առաջարկներ, օրինակ, սահմանազատման վերաբերյալ, դե մենք էլ 31 գյուղ ունենք գրանցված, ներողություն, գրավված, պարոն Միրզոյան, ձեր հետ եմ խոսում, թե չէ, էլի։ Իսկ կարող ենք ստատիկ դիրք պահել, որ ես էլ կարողանամ պատասխանեմ, էլի։ Այդ մասով կարելի է, բայց մարմինը թողեք, էլի։ Այո, եւ շարժում ենք դեպի դժոխք, այդ ես տեսա արդեն։ Մենք արդեն հայտնվել ենք։ Հիմա, պարոն, մենք, պարոն, այո, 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 այո։ Տեսա, տեսա ձեր քավանից ուր եք տարել։ Ինչևէ, այսինքն Ադրբեջանը հրահանգներ է տալիս, դուք բոլորին համաձայնվում եք, հակառակի բան չբերեցիք, եւ ինչ եք անում դուք, ասում եք, սա բխում է Հայաստանի շահերից, ավելի պարզ դուք ուղղակի ժողովրդին շանտաժի եք ենթարկում։ Դուք ասում եք, եթե մենք ադրբեջանական հրահանգներին չենթարկվենք, պատերազմ կլինի։ Ձեր արածը բացահայտ շանտաժ է։ Եթե տենց եք անում, այդ դեպքում անկեղծ եղեք, ազնիվ եղեք, ասեք, ժողովուրդ, պատերազմ ենք պարտվել, Ադրբեջանը սա է դրել։ Սա է դրել, ստիպված ենք համաձայնվենք։ Հիմա եկել եք խաղաղություն եք ասում։ Ձեզ որ լսում էի, մեկ Լուկաշենկոյին հիշեցի, հեսա կարդամ ինքը ինչ էր ասում, մեկ Կարլ ֆոն Կլաուզևիցին, ուզում եք Լուկաշենկոյի մասը կարդամ, որ ռուսերեն ձեր Կլաուզևիցին կարդամ, ես մեկը ասեմ, որտեվ դուք եք երևի սիրում։ Օրինակ ասում է. «Однако в предыдущие годы руководство Армении не шло на мирное урегулирование. Всё это аккумулировалось, давилось на Никола Ваваевича и Валю». Օրինակ դուք ցիտեցիք, կրկնեցիք, չէ, դա Ալեքսանդր Գրիգորիչն է, իսկ Կլաուզևիցը ասում էր, նվաճողը սիրում է խոսել խաղաղության վերաբերյալ, որպեսզի առանց դիմադրության կարողանա քո երկիրը գրավել։ Այ այդ խաղաղությունն է Ադրբեջանը պարտադրում, որովհետև նույն Վերսալի խաղաղության համաձայնագիրը հաղթանակ էր Ֆրանսիայի համար, պարտություն էր Գերմանիայի համար։ Այդ խաղաղության բառով մարդկանց մի փորձեք մոլորեցնել եւ մի փորձեք շանտաժի տանել։ Հիմա ձեր տարեկան զեկույցի մեջ, որը քրոնոլոգիա, բացի մի պարբերությունից, ասում եք 24 թիվը վերջի 20 տարվա ամենախաղաղ եւ կայուն տարին է եղել։ Է, ինչ ուզել են զիջել եք։ Ինչ ուզել են զիջել եք։ Իրանք ասում էին դուք գյուղեր եք գրավել, մենք ասում ենք դուք էլ 31 գյուղ են գրավել։ Դուք ասում եք դուք տվեք, մենք կտանք, իրանք ասեցին չէ, կտաք, հետո կմտածենք։ Է, զիջել եք։ Բա որ ասեիք չէ, եկեք հայլային հետ քաշեինք, կլիներ այդ խաղաղությունը։ Ես ձեզ հարց եմ տալի ազգային ժողովում, ասում եմ, ինչի եք որոշել սահմանազատումը սկսել հյուսիս արևելքից, երբ հարավ արևելքում մենք ավելի շատ Որևէ երկրի սահմանը։ Հա, որևէ, այո, կրկնակի համաձայնություն է պահանջում, Ադրբեջանը պահանջում է այնտեղ, դուք պահանջում եք ստեղ։ Դուք էլ բռնեիք, շտանգին ցիրկուլը մեջտեղից դնեիք, կակրաս գալիս էինք Ջերմուկի եւ ուրեմն Արծվաշենի կողմերը, տեղից սկսեիք։ Մի խումբ թող գնար վերև, մի խումբ թող գնար ներքև։ Բայց դուք ընդուն զիջել ապաշրջափակման հարցում, ինքը չի զիջել սահմանադրության հարցում, ինքը չի զիջել սահմանազատման եւ սահմանագծման հարցում։ Որ հարցն է, որ Ադրբեջանը զիջել է։ Մի հարց, մի օրինակ։ Ալմաթան մի բերեք, Ալմաթան դեռ 2008 թվին Ադրբեջանն էր առաջ բրդում Ղարաբաղի հարցով։ Ի դեպ, Ալմաթայում վարչական սահմաններ բառ չկա։ Կետ-կետ անցնենք, կտեսնեք, որ չկա վարչական։ Այնտեղ կա լրիվ ուրիշ բան։ համագործակցության շրջանակներում առկա, այո, վարչական բառ չի եղել, բայց դրանք իրանք դեռ 2008 թվից էին ասում։ Ուզեմ հասկանամ, ի՞նչն է Ադրբեջանը զիջել։ Եվ երկրորդը, մեր զիջելու կարմիր գիծը ո՞րն է, էլ ինչ եք զիջելու, թե էլի պետք է տանեք այդ շանտաժի, սա էլ չզիջենք, պատերազմ ա լինելու։ Պարոն Խաչատրյան, մոլորակի վրա ինձ թվում է չկա որևէ երկիր, որը սահմանազատում է իրականացնում միայնակ, միայն իր պատկերացումներով, միայն իր պատկերացրած թղթերի հիման վրա իր ուզած տեղերով։ Իմ այդ հայտարարությունը պետք է դիտարկել դրա համատեքստում։ Ես չեմ կարծում, որ տենց պետք է, չնայած ձեր հետ երևի պետք է տենց տառ-տառ բան անել, որ այլ մեկնաբանության տեղ չլինի, բայց, պարոն Խաչատրյան, ակնհայտ է, որ իմ այդ հայտարարությունը այլ կերպ մեկնաբանել մի քիչ դժվար է, էլի։ Այս ի՞նչ է նշանակում, նույն սահմանազատումը ձեզնից կախված չի։ Այտենց երկիր, ասում եմ, չկա, որը մենակով ինքը իր սահմանազատումը անում է։ Դա սահմանազատում բառի ստուգաբանությանը նույնիսկ բանով, տրամաբանորեն հակասում է։ Դա սահման որ դե կա, ենթադրվում է այն սահմանից այն կողմ, մյուս կողմ։ Տարածքներ, գյուղեր նշում եք, այդ ամեն ինչը ասվել է, այդ ամեն ինչի լուծման համար այդ նույն տարեթվին, որը դուք մատնանշում եք, ասում եք, սենց եք ասում, հետո սենց չի, հետո նենց է եւ այլն, մոռանում եք նշել մի հատ շատ կարեւոր բան, մեխանիզմի հիմնադրում, որը այն կանոնակարգն է, որը երկու երկրների համապատասխան հանձնաժողովերը փոխվարչապետերի կողմից գլխավոր ստորագրեցին, որը մեր կողմից ներպետական ընթացակարգերին համաձայն վավերացվեց մեր կողմից ազգային ժողովում։ Ուրեմն այդտեղ ստեղծվել է բավարար մեխանիզմ նորմալ շարունակելու սահմանազատումը։ Ձեր պատկերացումները թույլ տամ ինձ նկատել, պարոն Խաչատրյան, որ մի քիչ չեն համապատասխանում ոչ ներկա իրողություններին, ոչ ընդհանրապես, ես նույնիսկ ավելի կընդհանրացնեի դիտարկումս, ոչ 21-րդ դարին։ Երևի միջնադարում ինչ-որ արշավանքների ժամանակ այդպես են կնքվել համաձայնագրերը կամ սահմանազատվել սահմանները կամ ինչ, նենց ոնց որ դուք հիմա պատկերացնում եք, որ Հայաստանը պետք է իրան պահի, դա հնարավոր չի եւ ճիշտ չի։ Կրկին ուզում եմ ասել, հաշվի առնելով եւ ընդունելով բազմաթիվ խնդիրներ, հռետորաբանություն, պահանջներ եւ այլն, որոնք առկա են, դրանց գոյությունը ոչ մեկ չի ժխտում։ Ոչ մեկ չի ասում, որ երկու կողմից կա լիակատար փոխըմբռնում, մնում է առաջիկա, չգիտեմ, շաբաթ օրը միտեղ նստել, սաղ հարցերը միանգամից լուծել, ստորագրել։ Արձագանք։ Սիրելի հայրենակիցներ, հավանաբար նկատեցիք, որ պարոն Միրզոյանը դիվանագիտորեն խուսափեց գոնե մի օրինակ բերել, որ մենք Ադրբեջանին սա ենք պահանջել, ադրբեջանցիք հրաժարվել են։ Հիմա սահմանազատման մասին խոսում եք, իհարկե, սարերը պետքա գետերից, սարերը պետքա դաշտերից բարձր լինեն, իհարկե պետքա բարձր լինեն։ Բնականաբար սահմանազատումը երկուսի համաձայնություն ա պետք։ Մեր շահերից բխում էր ներքևից սկսել, իրան շահերից բխում ա վերևից սկսել։ Դուք ասում եք այնտեղից ենք սկսել, որտեվ իրանք չեն համաձայնվել։ Ում։ Չէ, ով ասաց, իրանք էս վերևի մասն ասում են, էս մեր տարածքներն ա կտաք, հետո դա կձգվի մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, եթե գա։ Էդ ա խնդիրը։ Դուք մի պահանջ ասեք, մի զիջում, որ իրանք արել են։ Տեսեք, իրանց պահանջների մենյուն 2020 թվականի նոյեմբերի 10-ի կեսգիշերից սկսած, մինչև այսօր ինչքան ա ավելացել։ Տեսեք, մեր զիջումների մենյուն ինչքան ա ավելացել։ Էդ ա ամբողջ խնդիրը։ Իսկ միջնադարի մասին, չէ, պարոն Միրզոյան, մի քիչ հետ գնացեք։ Երբ գալերը Հռոմը գրավեցին, եւ պայմանավորվեցին Հռոմն ինչքան փրկագին պետք ա տար։ Հետո գալերի առաջնորդն իրա թուրը շպրտեց կշեռքին, ասեց, այսքան է ոսկի պետք ա տաս։ Գալերն են եղել։ Գալերն են եղել։ Եվ հռոմեացիք եւ ասին՝ վայ պարտվածին։ Ա, հիմա դուք էդ եք ասում, դուք հիմա ժողովրդին շանտաժի եք ենթարկում։ Դուք ասում եք պարտվել եք, ուզենք չուզենք դա պետք է անենք, այլապես կլինի պատերազմ։ Բայց Ադրբեջանը չի էլ ասում պատերազմ չի լինելու։ Հեչ պատահական չի, որ ինքը ասել է վերադարձեք պատերազմի, հանձնեք պատերազմի հանցագործներին։ Դա օրինակ ինքն էս պատահական չի ասել։ Պատահական չի, որ իրանք միջանցքի հարց են բարձրացնում։ Դուք ինչ եք ասում։ Ասում եք Հայաստանի դիրքորոշումը հետևյալն է, անխոչընդոտ պետք է, չէ, ինչ որ գեղեցիկ բառ ասեցիք, նվազ ստուգվող ինչ որ թեթև ռեժիմով պետք է անցնի։ Բա Ադրբեջանի պահանջը ի՞նչ է։ Այսինքն դնում են, չէ, այդ պահանջները։ 350 հազար հոգու մասին դնում են, չէ, ինչքան կարելի է զիջել։ Ժողովրդին շանտաժի ենթարկելով, որ էս էլ չզիջեմ, էս էլ չզիջեմ, էն էլ չզիջեմ, կարող է կռիվ լինի։ Շնորհակալություն։ Հա, ես հույսն եմ, որ զիջումը չի լինի, էլի, որ մտնելուց բարևել են։ Ոնց որ դուք ասեցիք, վեցի Չեմ կարծում, թե հեգնելու կարիքը կա, պարոն Խաչատրյան։ Հիմա ասեմ, հիմա ես ասեմ, չէ, այդքան։ Չէ, դե հիմա չես համեմատի բաներ։ Դե նայեք, է որ տես կպած ասում եք, որ նշեք ինչն ա զիջել Ադրբեջան, նշեք ինչն ա զիջել Ադրբեջան։ Հեսա ես էլ մի բան կասեմ, հեսա էլի կլինի ձեր սիրած բոլոլան։ Չի լինելու։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ձեզնից հատկապես ես շատ եմ վախում, պարոն Խաչատրյան։ Դե ես իմ, դուք այդ խառը բաների մեջ չկայիք։ Լավ։ Ես կասկածում եմ, որ դուք միշտ խառը բաների մեջ կաք։ Չէ, վստահացա այդ կրկին իմ համոզմունքների մեջ։ Առանց դեր ասելու, ես հենց միանգամից ուզում էի հարցի մասին ասեի։ Համաձայնագիրը երկու կողմերի իրավունքներ եւ պարտավորություններ ֆիքսող, երկու կողմերի պատրաստակամություն, դիրքորոշում ֆիքսող փաստաթուղթ է, դրույթների հավաքածու է։ Օրինակ, եւ հիմնականը, երկու կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, որոշակի կոնկրետ ըմբռնմամբ, արդեն խոսեցի 91 թվականի սահմանների մասին։ Երկու կողմերը պարտավորվում են ուժ չկիրառել, երկու կողմերը, դե հիմա ձեր համար զիջում ա, զիջում չի, ես էլ ձեր պես չէի ցանկանա, եթե դա ձեր մղումը, այս ամեն ինչից եւ չթվարկվածները նաեւ մեկնաբանել որպես Հայաստանի կամ Ադրբեջանի պահանջ կամ զիջում։ Երկկողմանի իրավունքների եւ պարտավորությունների մի համախումբ է դա։ Մյուսը, պայմանագրի խմբագրություններին որ տեղյակ չեք։ Ես, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, այդպիսի մի փորձ եղավ, դուք մի քանի հոգի ընտրեցիք, եկան, մարդիկ ստորագրեցին, որ բանա, գաղտնի փաստաթղթի բաները չպիտի հանրայնացնեն կամ այլ երրորդ մարդու բան անեն, փոխանցեն, ծանոթացաք, գնացիք, դրանից հետո ինչ եղավ։ Առնվազն քաղաքական առումով աֆիլացված մարդիկ սկսեցին խոսել նրա մասին, ինչ որ այն մյուս մարդիկ կարդացել էին։ Դե բա հələ այն ժամանակ ու հիմա ինչ է, մենք ասում ենք համաձայնեցի, պրծել ենք տեքստը, արդեն կարելի է նույնիսկ մտածել հանրայնացնելու մասին, չգիտեմ, կրկին, եթե իրավական բաները ցույց են տալի։ Ես մի հատ ուրիշ բան ասեմ, արտահոսքը լա ջանդամ։ Ջանդամ, հավատաս, ես մեծահոգ եմ ձեր նկատմամբ, պարոն Խաչատրյան։ Մեկ հատ ձեր վերջը այդտեղ է, այդ չի հարցը։ Հիմա լսեք։ Պարոն Դանիելյան, մի րոպե էլի, ախպոր պես ուրիշ բան ենք, ստե լուրջ խոսակցություն ա գնում։ Պարոն Խաչատրյան, էլի արտահոսքը լա ջանդամ։ Սկսեցին որպես ճշմարտություն, որպես համաձայնագրի մաս ներկայացնել բաներ, որոնք իրանց աչքով տեսել են, որ այդ համաձայնագրում չկա։ Էս ոչ մի կերպ ես չեմ կարող հասկանամ եւ ոչ մի բանով, այլ բաներ կարելի է չիմանալով բացատրել։ Սա հստակ խոսում է չարակամ միտուման, չարամտության մասին։ Այսինքն ո՞նց կարաս դու գնաս կամ քո ընկերը, որը կարդացել է, գալիս է քեզ պատմում է ինչ-որ բաներ, դու գնաս մյուս օրը օրինակ ԱԺ ամբիոնից կամ հանրահավաքի ժամանակ, ասես, որ այդ համաձայնագրում կա, չգիտեմ, Զանգեզուրի միջանցք, այն ինչ այդ համաձայնագրում չկա ընդհանրապես ոչ մի այդպիսի բան։ Հիմա ո՞նց մեզ հետևող հարգելի քաղաքացիները մտածեն, որ ձեր քաղաքական ուժը ազնիվ է իր մղումներում։ Ո՞նց հավատամ ձեզ։ Հիմա նստած ենք, դուք ասում եք կա Զանգեզուրի միջանցք, ես ասում եմ չկա Զանգեզուրի միջանցք։ Չգիտեմ ինչ ժամկետ հետո այդ թուղթն էլ կբացվի, վերջ մարդիկ կկարդան, էլ կա թե չկա։ Չէ, դե որ ասում ենք, ասում եմ, որ ասում ենք դուք արուսն էլ հետը դա, այն առումով, պարոն Խաչատրյան, որ նկատի Ջեյհուն Բայրամովի արանքը չեմ մտնում։ Ատեղից ես չգիտեմ ում նկատի ունեք մատանի, վստահեցնում եմ ձեզ, որ իմ եւ Ջեյհուն Բայրամովի հարաբերությունը ընդհանրապես նման չեն մատի եւ մատանու հարաբերությունը, ես նույնիսկ չեմ պատկերացնում մատն ու մատանի տենց են հարաբերվում։ Okay, եթե տենց եք մտածում։ Պարոն Խաչատրյան, լավ, դե իրոք։ Բանը, ինչի եմ ձեզ ասում ձեր հարցերի պատասխանը, որովհետև դուք բարձրացրեցիք պայմանագրի խմբագրություններին շարունակաբար ծանոթանալու հարցը, այդ մարդիկ էլ կամ այդ միգուցե բան, չնայած չէ, ոչ էլ չափազանցված մեղադրանքները վերաբերում են մարդկանց, ովքեր ում հետ դուք նույն ֆրակցիայում եք, նույն դիրքորոշումն եք ներկայացնում։ Հիմա չեմ ասում Արթուր Խաչատրյանը, Եվ բացեք վերջի մի երկու տարվա ձեր ստեղ ելույթները, որ ում մասին է եկել է հրեշտակի դեմքը, ով մենք, այդ որ կինոներ,